Ich bin also 22 Jahre alt und ich bin hier, und ich habe schon hier gelebt. Wir sind zwar auf der Liste. Ich würde fast so nach der Zeit von Bartel fast noch nicht sagen, aber das ist ja noch nicht so mal. Տեսավոր հրավիրալների ցանկում անում հասկանումների կողքին նշված զորի բաղադրջային հեռախոսովուտ գործել, ով ոչ, դա տարածվում է նաև մեդիակազմակերպություններից մեկի ղեկավարի նկատմամբ, ինձ համար սա արդեն տարօրինակ է, ինչ է նշանակում հեռախոսներով սրան կարելի է, սրան չի կարելի, չգիտեմ սա ինչ էր, հիմա անցնեմ բուն քննարկման նյութին. Նախ շատ զարմանում եմ, որ մենք բոլորը զարմանում ենք և այսպես ապշող, զարմացական, ինչ-որ խոսք ենք ասում, իսկ ինչի վրա ենք զարմանում, այս տենդենցը նոր է, 3 տարի առաջ դեռևս, լրատվամիջոցների ղեկավար էր, մեդիակազմակերպություններ, հայտարություններ են չէ արել բազմիցս, բազմաթիվ առիթներով, սկսած նրանից, որ սոցիալական ցանցերը մի օգտագործեք պաշտոնական տեղեկատվություն հաղորդելու համար, տարանջատեք դա, հաշվի է առնվել, իհարկե ոչ, զարմանում եք, որ թիրախավորվում են լրատվամիջոցներն ու լրագրողները, մի զարմացեք. Իսկ սկզբանը այդպես է եղել և հիմա շարունակվում է, ցավով պետք է նշեմ, որ այո, նաև այստեղ նստած մեր գործընկերներից որոշները նաև դրան մասնակից են եղել, կապ չունի, ես սիրում եմ այս լրատվամիջոցը, թե չեմ սիրում այս լրագրողին կամ չեմ մտնում, բայց ես պատրաստ պետք է լինեմ լսել այլ կարծիք, և երբ որ որև է լրատգրողի, լրատվամիջոցի նկատմամբ ինչ-որ բան է տեղ ունեն գործընկերներ ճան, պետք է միավորվենք, որովհետև այո այդ տուղթը բոլորի դրան է չգրում, զարմանում եք, որ հիմա ասենք այս սահմանափակումները, մի զարմացեք, ավելի վատն է գալու, պարզ չէ, որ ով այս իշխանությունը, մեր նախկին գործընկեր Նիկոլ Փաշինյան շատ լավ հասկանում է մեդիայի դերը, մեկ սահմանափակում 2, հիմա առաջարկներ ենք ներկայացնում, ինչի համար, ինչով էր վատ նախկին գործող կարգը, կամ այդ գործող կարգը փոփոխելիս հաշվեն արել, մի զարմացեք, մեր գործընկերներից շատերը այսօր լրատվամիջոցներին հսկայական ֆինանսական կորուստների առջև են կանգնացրել, լրջագույն վնասներ են հասցրել, դարձյալ գաղտնի ինչ-որ որոշումներ են կայացրել, գործունեություն են ծավալում, ֆակ չեքինգներ են անում, մի հատ հարցրեք լրատվամիջոցներին, ինչ վնասներ են կրում, ձայն են քանում, հիմա զարմանում ենք, որ Ալեն Սիմոնյանը թափում ինչ-որ բան է որոշել, բայց ինչ պետք է լիներ, ես դեմ եմ որևէ կոմպրոմիսի, պետք է անհապաղ վերացվի, վերացնենք բոլոր այս սահմանափակումները, այս սահմանափակումները և մեդիայի խնդիրները միայն մամուլի աշխատողների խնդիր չէ, դա թափանցիկության, պատգամավորների, ընտրյալների, ժողովրդի ընտրյալների, գործունեության թափանցիկության հարցն է, հաշվի տողականության հարցն է, մեդիայի աշխատանքի հարցն է, ուղղակի նվաստացուցի չէր տեսնել, ինչպես են վարվում լրագրողների հետ, վախենում ենք ասել, որ երբևէ այսպիսի բան չի եղել, վախենում ենք ասել, որ նախկինում երբ որ օրինակ X պատգամավորը, թե կուզ ինչ-որ թաղային հեղինակություն, որև է լրագրողի նկատմամբ ինչ-որ բան է արել, բոլորս միավորվել ենք և գոնե երկուսի միջև հարթվել է խնդիրը, նման բան է, որ չեն եղել, շարունակվելու է, պետք է մենք կարողանանք մենք ինքներս պաշտպանել, սպասելիք որև է, որից չի լինելու, ես սպասում եմ, որ սահմանափակումներ են լինելու, ոչ միայն ինչպես նշեցիք պատգամավորների նկատմամբ, որպեսի որպես ձեզ օգնություն տեսանյութերը չանեն, հեռախոսները ազգրավեն, այլ ուրիշ զարգացումներ կլինեն, հասկանում եք, մենք պետք է սա հասկանան, և ես հիմա այս առաջարկները, որ ներկայացրել եք, այստեղ ուղղակի բացի այն, որ օրինակ, ասենք այսպիսի հարց, երկրորդ կետով ազգոց է, հավատարմագրել միայն այն լրատվամիջոցների, լրագրողներին ազգային ժողով, որոնք ընդունել են մասնագիտական վարքագծի կանոնագիր, բայց ոչ բոլորը ունեն, ավելին,
հասարակական մեդիա կազմակերպություններից նախաձեռնելի էթիկայի հանձնաժողով շատերը չեն ստորագրել, չեն միացել այդ փաստաթղթին, նույն Նիկոլ Փաշինյանի լրատվամիջոցը։ Հետևաբար սա չի կարող լինել, կամ սա չի կարող լինել մի մեդիա կազմակերպության մենաշնոր, այլ պետք է խրախուսել, որպեսզի բոլոր լրատվամիջոցները իրենք ունենան։ Կամ օրինակ, երբ որ ասվում է արվազը 2 տարվա մասնագիտական աշխատանքային փորձի պահանջ, ես չեմ կարծում, որևէ խմբագիր ամբողջ մի լրագրողի ուղարկի ազգային ժողովը, պարզապես չեմ պատկերացնում։ Ես ոչ եմ անում, որպեսզի մենք բոլորս միավորվենք, անկախ մեր քաղաքական համակրանքներից, չհամակրանքներից, կարող առնենք և չիրախավորենք լրատվամիջոցներին, լրագրողներին։ Ի վերջո մենք ունենք գործընկերային հարաբերություններ և կարող ենք միմյանց ասել, գիտես ինչ ասած, այսպես համեցվեց, մենք կարող ենք խոսել ու քննարկել մեր հարցերը, հաշվի են առնելու իշխանությունները, ոչ, ավելի է վարտանալու, այո, իրավիճակը, նոր փաստաթղթեր են լինելու, այո, նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո դուք որևէ փաստաթղթի վրա զարմանում եք, երկրի ճակատագիրը, այսպես խեղաթյուրով վտանգող փաստաթղթից հետո, ոչ, եկեք միավորվենք ու հասկանանք, որ մենք ենք մեր խնդիրները լուծողը և պարզապես պետք է հայտարարվի մեր բոլորի կողմից, որևէ կոմպրոմիս չպետք է լինի, գործող կարգը շատ նորմալ աշխատող կարգ էր, չեմ կարծում, որ լրագրողները դուք պետք է գործող, այստեղ աշխատող լրագրողները դուք պետք է ասեք մեզ, նաև խմբագիր լինենք մեդիա կազմակերպության ղեկավար, դուք պետք է ասեք, հա, և պետք է անհապաղ պահանջենք վերացնել, հակառակ դեպքում ստանալու են համեմատություններ Նարիրի Գունանյանների հետ, չգիտեմ ուրիշների հետ, ինչ-որ անվտանգության հարցեր են բարձրացնելու, ասելու են միտեքից ինչ ազգի պահանջն է։ Հասկանում եք, սա վիրավորանք է և նսպաստացուցիչ վերաբերում լրագրողի և մեր մասնագիտության նկատմամբ։ Շնորհակալ եմ։